2000 թվականի ապրիլի 6-ին Վահան Հովանիսյանը լրագրողներին պատմում էր, թե որքան կշտամբանք են լսել Հայաստանի հասցեին դաշնակցական պատգամավորները, ովքեր ձգտել են համոզել Գերմանիայի առևտրաարդյունաբերական պալատի ներկայացուցիչներին ներդրումներ անել մեր երկրում։ Մեզ փաստորեն ասել են, որ ձեր երկրի մասին մենք լսել չենք ուզում։ Ընդհանրապես Հայաստանի մասին մեզ հետ մի խոսեք։ Ադրբեջան, այո, կանենք ներդրումներ։ Վրաստան նույնպես կանենք, Հայաստան չենք անի։ 2001-ի ապրիլի 6-ին պաշտոնական տեղեկատվություն տարածվեց, թե ինչ արդյունք է ունեցել Key West-ում կայացած բանակցությունը Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի նախագահների միջև։ Իբրև պաշտոնական իրազեկողներ հանդես եկան ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահողները։ Նրանք նշեցին, որ հակամարտ կողմերի նախագահների փոխադարձ բարյացակամ վերաբերմունքի պարագայում հնարավոր է եղել առաջընթաց արձանագրել, թե պետ կողմերը պայմանավորվել են առայժմ չհրապարակայնացնել, թե կոնկրետ ինչ պայմանավորվածություններ են ձեռք բերվել։ ԱՄՆ համանախագահ Քերի Քավանոն հավանական համարեց, որ մոտ ապագայում նման հանդիպումներին Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների մասնակցության անհրաժեշտություն կզգացվի։ Նույն օրը Ռոբերտ Քոչարյանն ու Հեյդար Ալիևը, ինչպես նաև Մինսկի խմբի համանախագահները, հանդիպում ունեցան Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Քոլին Փաուելի մոտ։ Հեյդար Ալիևը երկարաշունչ ճառ արտասանեց միլիոնավոր փախստականների և իրենց տարածքի 20%-ի օկուպացիայի մասին։ Ի պատասխան Ռոբերտ Քոչարյանն ասաց, որ Ֆլորիդա չի հասել քարոշչությամբ զբաղվելու համար։ Իշխանությունը մեղադրում էր Բաշխիչ էլեկտրացանցերի մասնավորեցման դեմ հանդես եկող ընդդիմությանը, թե բողոքի զանգվածային միջոցառումները խանգարում են Key West-ում լուրջ հանդիպում անցկացնող Հայաստանի Հանրապետության նախագահին։ Մեղադրանքներին պատասխանեց Արտաշես Կեղամյանը. Ընդդիմանում ես, ասում են, դու խարխլում ես պետականության հիմքերը, մնում ես զարմացած, պետությունը որտեղ և պատահական պետություն ներկայացնող գործադիր իշխանությունը որտեղ։ Հայաստանում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ներկայացուցչության առջև բողոքի ակցիային անցկացնում մի խումբ երիտասարդներ, ովքեր թեպետ չէին տիրապետում Արկադի Ղուկասյանի նկատմամբ կատարված մահափորձի գործի մանրամասներին, բայց պահանջում էին ազատ արձակել Սամվել Բաբայանին։ Արցախի հերոսին չի կարելի նստացնել, համոզված էին երիտասարդները։ Մեղավորա, մեղավոր չի, կազմակերպելա չի կազմակերպել, մենք դրա մեջ չենք խորասուզվում։ Ազգային ժողովում մի ինքնատիպ երկխոսություն է ծավալվում մականունավոր պատգամավորի և վարչապետի միջև։ Քաղաքականություն, անբարոյականությունը, չէի ցանկանա անձամբ ձեր նման քաղաքական գործիչի կողմից նման շատ կներեք արտահայտությանս, դա պրոստը էքսպրոմ, սեքսուալ վարքագիծ քաղաքական նկատեի։ Անձը թարգում եմ որպես գործիչի, գուցե դաշտում չի ստացվում ինչ-որ բան։ Ամենադեպս հաջողություն եմ ցանկանում քեզ։ Պարոն Գևորգյան, ես հասկանում եմ, յուրաքանչյուրը խոսում է այն բնագավառը և այն մասնակցության մասին, որտեղ ինքը մասնագիտացված է։ Մի քանի օր առաջ եթերազրկված ԱՄԵԿ Plus հեռուստաընկերության կոլեկտիվը 2002-ի ապրիլի 6-ին որոշեց մերժել նախագահ Քոչարյանի հանդիպման և եթեր վերադառնալու հեռանկարները քննարկելու առաջարկը։ 2007-ի այս օրը նախագահ Ռոբերտ Քոչարյանը կառավարությանը ներկայացրեց նորանշանակ վարչապետ Սերժ Սարգսյանին։